Հարգելի քաղաքացի, վերջերս մաքսային օրենսդրության մեջ կատարվել են մի շարք փոփոխություններ։ Եթե ձեր գործունեությունը առնչվում է մաքսային ոլորտին, առաջարկում ենք այս տեսանյութի միջոցով ծանոթանալ նոր կարգավորումներին, որոնց արդյունքում պարզեցվել են մի շարք ընթացակարգեր, հստակեցվել է մաքսային վարչարարությունը, իսկ փաստաթղթաշրջանառությունը դարձել է առավել կանխատեսելի։ Օրինակ, այս տարվա հուլիսի 19-ից կամերալ մաքսային ստուգումների համար սահմանվել են հստակ ժամկետներ։ Այսուհետ, ստուգման ժամկետը չի կարող գերազանցել 40 աշխատանքային օրը, իսկ ստուգման ենթարկվող անձը պարտադիր կծանուցվի ստուգման մեկնարկի մասին։ Փոփոխությամբ սահմանվել է նաև մաքսային փաստաթղթերի ծանուցման նոր կարգ։ Մաքսային ստուգումների վերաբերյալ փաստաթղթերը հասցեատիրոջը կտրամադրվեն առձեռն, փոստով կամ էլեկտրոնային փոստով, ինչպես նաև Ֆայլ օնլայն համակարգի միջոցով։ Նախկինում անձը նման ձևաչափով ծանուցում չէր ստանում։ Բացի այդ, եթե մաքսային ստուգման արդյունքում հայտնաբերվեն խախտումներ, կկազմվի ստուգման ակտի նախագիծ, և որ ամենակարևորն է, այն կտրամադրվի ստուգվող անձին, ով 10 աշխատանքային օրվա ընթացքում հնարավորություն կունենա դիրքորոշում ներկայացնել նախագծի վերաբերյալ։ Հարգելի քաղաքացի, օրենսդրական մյուս փոփոխություններին կարող եք ծանոթանալ էկրանին հայտնվող QR-ի միջոցով։ Պետական եկամուտների կոմիտեն, պարբերաբար լավարկելով վարչարարական գործընթացները, նպատակ ունի ձևավորել առավել թափանցիկ, կանխատեսելի և արդյունավետ մաքսային միջավայր։